Բարև ձեզ, բարեկամներ, այսօր մեր յութուբյան ալիքում գերգին ու գերգին իմ սեկ աբուլ իմ հեղինակային գրական հաղորդաշարի հերթական թողարգումն է։ Թողարման շրջանակներում հնչելու են իմ ողջ ստեղծագործությունները գրված տարբեր ժամանակային հատվածներում և հիմնականում այն ամենը, որոնք զետեղված են իմ ստեղծագործությունների ընդհանուր ժողովածույթում և այն ամենը, որոնք թերևս մինչև հիմա գտնվում են թերթի վրա ընդդիմեն։ Եվ այսպես, դոշդ բաց, դոշդ բաց, ձեռքս դնեմ գրծքիդ, ձեռքս դնեմ սրդիդ ճաքճքված, դոշդ բաց, ձեռքս դնեմ սրդիդ, ձեռքս դնեմ գրծքիդ ամոթխած. Դոշդ բաց արա, թող հիանամ, թող որ հարբեմ մի քիչ խնդանամ, դոշդ բաց, տեսնես կդիմանամ, տեսնես սրդի ձայնը կիմանամ, դոշդ բաց արա, մի ամաչիր քո խենթ պոետից, ես եմ, քո սերն եմ, ճանաչիր, որ իմանաս ով եմ, որտեղից. Դոշդ բաց, ձեռքս դնեմ հոգու, ձեռքս դնեմ սիրուտ էր քնած, դոշդ բաց, ձեռքս դնեմ սիրուտ, ձեռքս դնեմ գրծքիդ ամոթխած. Այսքանը իմ սիրելի հետևորդ, ամեն անգամ չեմ դադարում գրգնել ու գրգնվել, որպեսի չմոռանաք բաժանորդագրվել, կիսվել և մեկնաբանություններում գրել ձեր իրական կարծիքը իմ ստեղծագործությունների և այն ամենի մասին, թե ինչպիսի թերություններ, ինչպիսի բացթողումներ ունեմ ես, որպեսի ձեր իսկ ուղղությամբ, օգնությամբ կարողանամ ուղղվել և ճիշտ մատուցել այն ամենը, ինչ ի սրտե ուզում եմ տալ ձեզ։ Շնորհակալություն և ամենայն բարին։